ЕԱՀԿ-ի ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի դիտորդական առաքելություն իրականացնող խմբի անդամները Գյումրիում են։ Նրանք հանդիպել են համայնքի ղեկավար Սամվել Բալասանյանի հետ։ Դիտորդական առաքելություն իրականացնող խմբի անդամները Շիրակի մարզում հետևելու են ազգային ժողովի արտահերտ ընտրությունների քարոզարշավի, ինչպես նաև ընտրությունների ընթացքին։ Երկարաժամկետ դիտորդներն այսօրվանից գործի կանցնեն, կշրջեն ընտրատարածքներում, կլինեն տեղամասային ընտրական կենտրոններում և կցանոթանան ընտրությունների նախ պատրաստական ընթացքին։ Իրենք կարող են աշխատել և հնարավորինս անենք այն, ինչ որ անհրաժեշտ է, որպեսզի որևէ թերություն չմնա նաև իրենց մոտ, որտեղ իրոք կազմակերպում է շատ լավ աշխատանքը, որը լինի փայլուն ընտրություններ, առանցքաղթումների, և մենք պատասխանատու ենք։ Ես հիմա նաև ձեզ Գյումրի քաղաքի գիրք կնվիրեմ, որպեսզի դուք գիտենաք, թե ինչպեսի քաղաք եք եկել և ինչ պատմություն ունի մեր քաղաքը։